30 տարի թալանել են մեր երկիրը, 30 տարի կեղեքել այս ժողովրդին։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայցնում ենք սենսացիոն տեսանյութ։ 30 տարի Մանվելների ձերքը կրակ են կնգել։ 30 տարի թալանվել ու կեղեքվել ենք։ Ճիշտ է, Մանվելը ոչ չէ, բող թող, թող թեթև լինի բայց համենայն դեպս նկատել եք ամենահայտնի ու անհայտ նույնիսկ քոսոթ հայ կոռուպցիոները ամենաջերմ հայրենասերներն են անխտիր իսկ ես ձեզ մի էի, այդ միասին մտածում եի թե այլանդակությունն էլ այդ օհանդերց ու սահմաններ ունի իր Facebook-ի էջում գրել է, է Լևոն Շիրինյանը սահմանադրական դատարանում տեղի ունեցող քննարկումները կապված ընդրության արցունքի բողոքարկման հետ այդ օհանդերց ունեն դրական նշանակություն խոսքն իհարկե ընտրական վեճերը բարձր դատարանում քննելով ոչ թե հrapարակներուն բարձր գොරալով լուծելու մշակույթի մասին չէ։ Իհարկե անկախ ընտրություններից, փաթեթի հիմնավորվածության աստիճանից լավ օրինակ է, երբ ողոքը քննվում է դատարանում, ոչ թե դառնում հետընտրական ցնցումների տեղիք։ Սակայն կասկածից վեր է նաև, որ այստեղ խնդիրը ոչ թե մշակութային արդիականացումն է, այլ ընդհանմենը ողոքհարկող ուժերի հանրային վստահության խիստ ցածր աստիճանը։ Այլապես նրանք լինեն փողոցում ոչ թե բարձր դատարանում հետեւաբար ծեվի իմաստով լինելով լավ օրինակ մշակույթի ավանդույթի իմաստով ՍԴ ներկայիս քննարկումներն այդուհանդերձ վաղ է արժանացնել շոշափելի գնահատականի եւ գնահատել ու դիտարկել այդ մակարդակներում վերափոխման ունկնարկակետը ասել է Լևոն Շիրինյանը առաջին լրատվականի հետ զրույցում FaceTime 247.ru-ի կայքը գրում է. Գործարար Խաչատուր Սուքիասյանն ավիաընկերության հիմնում։ Լուրերը հաստատվեցին։ Մամուլում ավելի վաղ տեղեկություններ էին շրջանառվում այն մասին, որ Սուքիասյանը ցանկանում է ազգային ավիափոխադրող հիմնել։ Իդե փեղապողությունից հետո Հայաստանի նոր իշխանությունները մերժեցին ազգային փոխադրող ստեղծելու գաղափարը, բայց տարիներ անց մտափոխվեցին։ Գործարար եւ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունից աջակցություն տեք Խաչատուր Սուքիասյան ավիաներություն է հիմնում։ Տեղեկությունը լրագրողների հետ զրույցում հաստատել է Հայաստանի ազգային շահերի հիմնադրامي Անիվ պետական մասնավոր ներդրումային հիմնադրامي ղեկավար Դավիթ Պարազյանը։ Մենք գիտենք, որ նա ինկերություն է հիմնում ազգային ավիափոխադրող հիմնելիս հավի են կարել նաև այդ փաստը, սակայն վստահ ենք, որ որքան շատ ավիաներություններ լինեն հայկական շուկայում, այնքան ավելի շատ օգուտ կլինի մեր քաղաքացիներին, ասել են նա։ Ավել ի վաղ հայկական զալմաները հայտնել էին որ գործարանը ավիաներություն է հիմնում որը կտեղակայվի Սարտնոց Օթանավակայանում եւ նույնիսկ ազգային փոխադրողի Կարքավիճակ կստանա սակայն արդեն հայտնի է որ այդ կարքավիճակը կստանա Air Arabia-ի հետ համատեղ ստեղծած նոր ավիաներությունը հիշեցնենք որ Հայաստանն ազգային ավիա փոխադրող արդեն ունեցել է հայկական ավիա ուղիներ ընկերությունը պետական մասնակցությամ գործել է 1991-2003 թվականներին այնուհետև սնան կացել է դրանից հետո ազգային փոխադրողի ղեկավիճակն անմիջապես նորվել է Միխայել Բաղդասարովին պատկանող Արմավիա մասնավոր ավիաներությանը 2013 թվականին ընկերությունը նույնպես սնան կհայտարարվեց դրանից հետո իշխանությունները բաց երկնքի քաղաքականություն էին վարում ապա թե հեղափոխության ալիքի վրա եկած նոր իշխանությունները եւս ազգային ավիափոխադրող չէին ուզում դեռ 2019 թվականին հայաստանի քաղաք Ավիաթեգլ խاورվարչության քագվ ըկավար տաթևիկ ռևազյանը նշել էր որ ներկա փուլում հայաստանին պետական ազգային փոխադրող պետք չէ։ Նա կարծում էր որ պետությունը չի կարողanakarkavorել ավիա փոխադրումների հետ կապված բոլոր հարցերը։ Առաջին հերթին շատ բարձր ծախսերի պատճառով։ Newthի աղբյուր Armenia Sputnik AM Առաջինը էմը գրում է Շանտաժ Կրեմլից թե Կրեմլի հանդեպ Հայաստանը չպետք է տրվի։ Ռուսաստանի քաղաքական ծրագրավորող Փորցագեց Ստանիслав Տարասովը հոդված է հրապարակել Regnum-ում, որտեղ խոսում է այն մասին, որ հետ պատերազմյան փուլում Իլհամ Ալիևը սկսում է նոր ապարտվել Նիկոլ Փաշինյանին։ Խոսքը մասնավորապես վերաբերում է այն հանգամանքին, որ Ալիևը գնում է միջազգային դիվանագիտության հակընդած ճանապարով, երբ հայտարարում է հակամարտության ավա partiia Minskii khmbi anelik chunenalu massin Tarasovi ait antradaratsum sagayn haykakan kogmi hamar akantshoyogh ait tramabanutyan tak kan bavakanin mtahokutyan kam navazaguin achalrjutyan karik unetsogh togataker masnavorapes Tarasova entup ughig tekstov khosume vor Aliyevi ait dirkhoroshumneri paymannerum karoghe hnaravor linel Moskva Bakhu ughig shphum Artsakhi karkhavichagi khaghagapahneri teghakayman hartsy heranakari temayov Taras Տարասովը գործնականում խոսում է ոչ թե կամ ոչ միայն Փաշինյանին Ալիևի པարտվելու, այլ Արևմուտքին Ռուսաստանի པարտվելու մասին։ Իհարկե, այդ պարտությունը ռազմավարական իմաստով շատ ավելի ողբալի վախտ պատմություն եւ ընդտածք ունի, սակայն դա այլ հարց է։ Տարասովը ակնկալում է, որ Մինսկի խմբի համանախագահության օրակարգը առաջ մղելու արևմտյան քաղաքականությունը հասնելու է նրան, որ օրակարգում կարող է հայտնվել կամ ամրանալ ոչ միայն Արցախի քարխավիճակի հարցը, այլ նաեւ խաղաղության պահպանման միջազգային մեխանիզմների, որոնք կարող են մարգինալացնել առնваզն զրկել Այլենտրանկ կarczավիճակից ռուսական խաղապապա կոնտինգենտը Արցախում։ Ահա այդ համատեքստում Տարասովը գործնականում առաջարկում է դրան դիմակայել Մոսկվա-Բաքու երկկողմ դե ֆակտո երակողմ ներառյալ Անկարան ձևաչափով, դուրս թողնելով Հայաստանը կամ այլ կերպ ասած Արցախը անջատելով Հայաստանից ռազմական առումով։ Հնարավոր է, որ սա նաև զգուշ շացում է վերջին օրերին Երևանի, Փարիզի, Բրյուսելի հետ բավականին ինտենսիվ շփումներ ունեցող Երևանին, թեև Երևանը դրանով հանդերձ չի դադարել շփումները նաև Մոսկվայի հետ։ Ավելին, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախորդին հայտարարեց, որ Հայաստանը հավատարի մե Ռուսաստանի Դաշնության հո�անուններ քո երրակողմ ծավաչապով քննարկումներին եւ խաղաղության ուղղությամբ աշխատանքին եւ չնայած ադրբեջանական սադրանքներին չի շեղվել ու դրանից։ Երևանն այդ պիսով հստակ արձանագրել ո՞մե որ ռուսաստանը ունի խանդի խանդի կամ գծվածության մասին մտածելու առիթ եւ հակառակը Երևանի հավատարմության պայմաններում ռուսաստանը կարող է բարձապես հայտնվել հայաստանի գծողի վիճակում եւ ավելի ու ավելի bad ահա այդ ֆոնին նախիջևանի ուղղությամբ շարունակվում է լարված մնալ հուլիսի 14-ից բռնկված իրավիճակը ինչը հնարավոր է մյուս կողմից ադրբեջանի եւ Թուրքիայի ճնշումը ռուսաստանի վրա հայաստանի իրենց օրակարգը պարտադրելու մարտավարության շրջանակում ագնարը որ ռուսաստանը կամ չի ուզում կամ չի կարողանում անել դա եւ այդ հարցում Երևանը ստանում է շոշափելի քաղաքական աջակցություն արևմուտքից ահա այդ իրավիճակում հաստացի առաջին անգամ թե եւ փորձագիտական մակարդակով սակայն ռուսաստանում քաղաքական ծրագրավորման նշանակալի հարթակի համբավ ունեցող դիտույթից հնչում է արցախի հարցում Մոսկվա-Բաքու ուղի քննարկման գաղափարը որպէս գուցե շանտաժ կամ զգուշացում Հայաստանին Հայաստանը չպետք է ենթարկվի շանտաժ հատկապես որ այն կարող է գալ բաքվից որտեղիցի դեպ գալիս է այդ գաղափարի հեղինակ ն իր կենսագրությամբ ժողովրդավար Հայաստան Facebook-ի էջը գրում է անհետ կորած երկու զինվորները հայտնաբերվել են Արմեն Դանիելյանն իր Facebook-ի էջում գրել է. Ամեն մի կարոտ մի անուն ունի։ Այսօր կարոտս Հայաստան Նեոհայ Մարտը։ Մի վախեցեք ասել մարդկանց որքան եք սիրում նրանց ու մի վախեցեք սիրելուց, քանի որ կգա ժամանակ երբ արդեն ունշ կլինի։ Շատ ուշ։ Բարի լույս կարոտիս Անսպար աղբյուր Հայաստան ու հայ Մարտ։ Լրահոսս ավարտեն Վիլյամ Սարոյանի խոսքերով. Ամեն ուրեկ փնտրիր բարին ու հենց հայտնաբերես հանիր լույս աշխար իր թաքստոցից։ Թող բարությունն է լինի անկաշկանդ եւ ճամաչի ինքնիրենից։ Սիրելի հետեւորդներ, շնորհակալություն մեր լրահոսին հետևելու համար։ Խնդրում եմ բաժանորդագրվել ալիքին եւ տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։